Ոչ միայն հաճելի, այլ նաև օգտակար։ Ոչ միայն վիրտուալ, այլ նաև իրական։ Ոչ միայն մարմնի, այլ նաև հոգու համար։ Բարի ուշ երեկո։ Եթերում սեքսատարանն է։ Սեռական կյանքի բոլոր նրբությունները, պարզ, մատչելի և դասավորված համապատասխան դարակներում։ Ձեր սեռական կյանքում քաոս է, հոգ չէ, ժամանակն է չքննարկվածը պարզելու և ամեն ինչ իր տեղը դնելու։ Այս անգամ խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի մասին՝ նիմֆոմանիա և դոնժուանիզմ։ Նիմֆոմանիան սեռական գերբարձր ցանկությունն է, որի պարագայում կինը անընդհատ ունենում է ցանկություն սեռական հարաբերություններ ունենալու։ Դոնժուանիզմն էլ համապատասխանաբար նույն սեռական խանգարումն է, որով տառապում են տղամարդիկ։ Պետք է նշել, որ շատերին թվում է, թե եթե կինը ունի գերբարձր սեռական ցանկություն, ապա կարելի է նույնիսկ նախանձել նման կնոջ կողքին գտնվող տղամարդուն, որի պարագայում կինը անընդհատ ուզում է և տղամարդը կարծես թե պետք է իրեն շատ երջանիկ զգա։ Բայց շտապեմ իհարկե հիասթափեցնել, քանի որ իրականում պատկերը ճիշտ հակառակն է, այն առումով, որ նման կանայք որպես կանոն չեն բավարարվում ոչ մեկ սեռական հարաբերությամբ, ոչ երկու, ոչ էլ երեք։ Որն է այս սեռական խանգարման, իսկ ես ընդգծում եմ, որ սա սեռական խանգարում է, այլ ոչ թե երանավետ վիճակ, և որն է այս սեռական խանգարման հիմնական առանցքային թելը։ Այն, որ մի քանի հարաբերություններ նույնիսկ ունենալուց հետո կինը չի ստանում սեռական բավարարվածություն և ստիպված է լինում պարբերաբար կամ փոխել զուգընկերների, կամ էլ մի քանի անգամ ունենալ սեռական հարաբերություններ, բայց արդյունքում դարձյալ մնում է սեռապես չբավարարված։ Երկուսի պարագայում էլ, այսինքն թե նիմֆոմանիայի, թե դոնժուանիզմի պարագայում ապրում են սեռական բավարարվածություն, հասնում օրգազմի, բայց դա իրենց բավարար չի լինում և իրենք պահանջում են շարունակություն հարաբերության, որից հետո հասնում երկրորդ օրգազմի, հատկապես կանանց պարագայում, հետո երրորդ և այլն, ու այնուամենայնիվ սեռական բավարարվածության չեն հասնում, կամ էլ այդ բավարարվածությունը կարող է լինել չափազանց կարճատև, որից հետո իրենք նորից էլի պահանջ են զգում։ Դրսևորումները նախևառաջ սկսվում է նրանից, որ անձը սեռից անկախ ունենում է անհագ սեռական ցանկություն։ Նա անդադ փնտրում է հարաբերություններ, անդադ փնտրում է ծանոթություններ և շատ դեպքերում չի բավարարվում մեկ զուգընկերոջով, ստիպված է լինում անընդհատ մի զուգընկերոջից հետո փնտրել մեկ ուրիշին և նրա հետ շատ արագ կապ հաստատելուց հետո անցնել սեռական հարաբերության։ Մի առանձնահատկություն կա, որը շատ բնորոշ է այս հիվանդությամբ տառապող մարդկանց, նրանք երկար հարաբերություններ չեն ծավալում, հոգնում են, շատ շուտ շտապում են անցնել սեռական հարաբերությունների և իրենց նույնիսկ այդ հարաբերությունները բավարար չեն, քանի որ ստիպված են լինում անդադ փնտրել նոր զուգընկերների։ Մյուս դրսևորումն այն է, որ սեռական հարաբերության ժամանակ կարող են դրսևորել տարատեսակ ոչ դասական վարքային դրսևորումներ, խոսքը սեռական վարքի մասին է։ Օրինակ, կարող է սեռական հարաբերության ժամանակ կինը դրսևորել լացի ռեակցիաներ, անզուսպ լաց կամ արտահայտված ագրեսիվ վարքագիծ, որը պայմանավորված է նրանով, որ ինքը սեռական բավարարվածություն չի ստանում։ Շատ կարևոր է նշել մի առանձնահատկություն, որով տարբերում ենք մենք սովորական դասական գերբարձր սեռական ցանկությունը նիմֆոմանիայից կամ դոնժուանիզմից, որովհետև իրականում մարդը կարող է ունենալ գերբարձր սեռական ցանկություն, պայմանավորված նրա սեռական հորմոնների բարձր մակարդակով, որի պատճառը նրա սեռական խառնվածքն է։ Համաձայն ժամանակակից տվյալների մարդը կարող է ունենալ 3 տիպի սեռական խառնվածք՝ ուժեղ, միջին և թույլ,
Սրանք էլ իրենց հերթին կապ ունեն գենետիկայի հետ, ձեռք բերած եւ նաեւ հղիության ընթացքում ձևավորման տարբեր տեսակի դրսևորումների եւ ծնվելուց հետո մարդը կարող է ունենալ կամ ուժեղ, կամ միջին, կամ թույլ տիպի սեռական խառնվածք։ Հիմա, եթե տղամարդը կամ կինը ունեն ուժեղ տիպի սեռական խառնվածք, հետեւաբար իրենց սեռական պահանջմունքներն էլ բնականաբար լինելու են սովորականից բարձր եւ այդ դեպքում անձը կարող է դրսևորել սեռական ակտիվություն, ունենալ ակտիվ սեռական հարաբերություններ, բայց տարբերվում են նիմֆոմանիայից եւ դոնժուանիզմից նրանով, որ այս պարագայում ինքը ստանում է սեռական բավարարվածություն, ստիպված չի լինում փոխել զուգընկերներ, չի դրսևորում տարբեր տեսակի ռեակցիաներ, որոնք որ կան նիմֆոմանուհու եւ դոնժուանիզմի պարագայում, եւ ամենակարևորը ունենում է շատ դեպքերում մշտական զուգընկեր կամ զուգընկերուհի եւ իր սեռական ակտիվությունը դրսևորում է այդ սեռական շրջանակներում։ Ձեզնից շատերը հավանաբար լսել են կամ տեսել են նիմֆոմանուհի ֆիլմը Լարս ֆոն Տրիերի, որի հիմքում ընկած է հերոսուհու խնդիրը, բայց ցավոք սրտի շատերի մոտ ստեղծվել է թյուր պատկերացում եւ դրանով պայմանավորված նաեւ համապատասխանաբար սխալ մեկնաբանումներ կապված հերոսուհու վարքագծի հետ։ Իրականում հերոսուհին տառապում է հենց այս հիվանդությամբ։ Նիմֆոմանուհին այս դեպքում այն կերպարն է, որը ունի այս հիվանդությունը եւ սա, եթե ավելի ընդարձակենք փակագծերը, կարող ենք ասել, որ նաև հոգեկան խանգարման տեսակ է, որովհետև սեռական այս հիվանդությունը իրենից ներկայացնում է վարքային շեղում, որի պարագայում անձը ունենում է անզուսպ անկառավարելի սեռական վարքագիծ եւ անընդհատ փոխում է զուգընկերների։ Եվ դրանով հրապուրված շատերը իհարկե ֆիլմը ընկալել են հենց այդ եղանակով, թե հերոսուհին ունի բարոյականության հետ կապված խնդիրներ, անբարոյական է, նույնը նաև տեղի ունեցել պիեսի բեմադրման ժամանակ, որի պարագայում դարձյալ էլի ստեղծվել է թյուր պատկերացում։ Իրականում հերոսուհին տառապում է այս հիվանդությամբ, որը ունի այն դրսևորումներ, ինչի մասին արդեն մենք խոսեցինք։ Իդեպ նույն տրամաբանությամբ իհարկե բնութագրվել է տղամարդկանց պարագայում նկարագրված խնդիրը, որի հերոսը Դոն Ժուանը ձեզ բոլորից ծանոթ ֆիլմից, ստեղծագործություններից նույնպես տառապում էր այս հիվանդությամբ եւ դրսևորում էր սեռական ակտիվություն, պարբերաբար փոխելով զուգընկերուհիների, բայց դարձյալ չստանալով սեռական բավարարվածություն եւ դրանով պայմանավորված երևույթն էլ նկարագրվեց դոնժուանիզմ։ Անդրադառնալով պատճառներին, պետք է նշեմ, որ պատճառները այս դեպքում կապված են լինում հիմնականում ժամանակին չհայտնաբերված հորմոնային խանգարումների, որոնք նորմայից մի քանի անգամ գերբարձր են լինում, խոսքը սեռական հորմոնների մասին է, եւ պայմանավորված են լինում տղամարդկանց եւ կանանց պարագայում սեռական գեղձերի ուռուցքային հիվանդություններով պայմանավորված սեռական գեղձերի գերակտիվ աշխատանքի հետ, որի արդյունքում իհարկե փաստորեն խախտվում է բալանսը սեռական հորմոնների եւ ավելցուկի պայմաններում փաստորեն արյան մեջ անդադար արտանետվում են մեծ քանակությամբ սեռական հորմոններ, որոնք անընդհատ բերում են պահանջմունքի եւ պահանջմունքն էլ բերում է համապատասխան վարքագծի դրսևորմանը։ Մյուս պատճառը իհարկե պետք է փնտրել ուղեղային կառույցներում, բարձել թե արդյոք կան այնտեղ խնդիրներ թե ոչ, նույնպես իհարկե այստեղ կարող ենք գործ ունենալ ժամանակին չհայտնաբերված ուռուցքային գործընթացների հետ եւ բուժական օգնություն ցուցաբերելու համար պետք է ժամանակին կատարել համապատասխան հետազոտությունը, որպեսզի խնդիրը հնարավորինս շուտ հնարավոր լինի կանխել։ Թեև այս խանգարումը առանձնապես տարածված չէ, բայց այնուամենայնիվ ծնողները պետք է ուշադրություն դարձնեն, երբ երեխան սկսում է սեռական հետաքրքրություն ցուցաբերել իր տարիքին ոչ բնորոշ հատկապես երևույթների նկատմամբ, սեռական թեմատիկայի նկատմամբ, սկսում է չափազանց շատ ոչ նորմալ հետաքրքրություն ցուցաբերել, հատկապես խնդիրը ավելի սրվում է դեռահաս շրջանում, երբ արդեն ի հայտ են գալիս սեռական հասունացման նշանները եւ տղաների մոտ կարող է նկատվել գերբարձր, երբեմն նույնիսկ պաթոլոգիկ թվերի հասնող ձեռնաշարժական ակտեր օրվա ընթացքում 6, 7, 10 անգամ եւ ավելին, որի արդյունքում ինքը
դարձյալ սեռական բավարարություն չի ստանում, աղջիկների պարագայում եւս նկատելի են դեռահաս շրջանի ձեռնաշարժության դեպքեր, որոնք որ հենց սկիզբ են առնում այն պատճառով, որ լինում է անզուսպ սեռական ցանկություն։ Եվ նկատելու պարագայում չպետք է անտեսել, առավել եւս թողնել այդպես, որովհետեւ հետագայում գուցեև ամուսնանան եւ մենք ունեցել ենք դեպքեր, որ ամուսնացել են, բայց կամ դրանից հետո շուտ ամուսնալուծվել են կամ ամուսնանալու ժամանակ էլ դրսևորել համապատասխան վարքագիծ, այսինքն անդադ փոխել են զուգընկերների։ Խնդիրը որպես կանոն ժամանակի ընթացքում պրոգրեսիվում է, եթե իհարկե ժամանակին չհայտնաբերեն պատճառը եւ չփորձեն լուծել այն։ Ուղղորդվելու համար թե արդյոք մենք գործ ունենք պատանեկան ձեռնաշարժության հետ, թե դոնժուանիզմի կամ նիմֆոմանուհու սկզբնական դրսևորումների հետ, պետք է հաշվի առնել, որ պատանեկան շրջանի ձեռնաշարժության ժամանակ պատանիները ստանում են սեռական բավարարվածություն եւ բավարարվում դրանով կամ օրվա ընթացքում կարող է լինել լավագույն դեպքում երկրորդ փորձը, որից հետո իրենք արդեն ստանում են ամբողջական սեռական բավարարվածություն, ինչը չի լինում այս վարագայում, քանի որ պահանջը մնում է միշտ չբավարարված։ Ձեռնաշարժությունից հետո նորից են ուզում փորձել եւ այդպես շարունակ։ Խնդիրը հնարավոր է, ինչպես արդեն ասացի, լուծել ժամանակին այն հայտնաբերելու պարագայում, իսկ եթե խնդիրը մատնվել անուշադրության, այն ժամանակի ընթացքում կարող է պրոգրեսիվել եւ եթե հատկապես գործ ունենք ուռուցքային գործընթացների հետ, կարող ենք եւ բաց թողնել կարեւոր ժամանակահատվածը։ Առիթն օգտագործելով ուզում եմ նշել, որ շատ հաճախ եմ նկատում նման երևույթների նկատմամբ ոչ լուրջ մեկնաբանությունները, մասնավորապես չհասկանալով խնդրի լրջությունը եւ տարբեր տեսակի ցնցող վերնագրերը, երբ կատաղում են սեռական օրգանները, խրտնած հեշտոցի համախտանիշ եւ այլն։ Իհարկե գուցեև արտաքինից տպավորությունը բավականին զվարճալի է, բայց իրականում խնդիրը բավականին մտահոգիչ է։ Եվ նման խնդրի պարագայում անպայման իհարկե պետք է շուտապույտ դիմել բժշկի, խնդիրը ժամանակին կանխելու, բարդություններից խուսափելու համար, քանի որ խնդիրը իր բնույթով եւ դրսեւորմամբ մնացած սեռական խանգարումներից զգալիորեն տարբերվում է։ Եվ եթե ձեր շրջապատում դուք ունեք նման ծանոթ կամ գիտեք նման մարդու, մի շտապեք նրան պիտակավորել, քանզի դուք չգիտեք, թե ինչու է խնդիրը առաջացել եւ ինչ վիճակում է գտնվում տվյալ անձնավորությունը։ Մնացեք մեզ հետ։ Այս թեմայով առջևում հարցազրույցն է հոգեթերապևտի հետ։ Սեքսի հետ կապված թեմաները առնչվում են ոչ միայն սեքսոլոգներին, այլ նաև հարակից ոլորտների մասնագետներին։ Այսօր մեր հյուրը Երևանի Պետական բժշկական համալսարանի սեքսապաթոլոգիայի ամբիոնի դասախոս, բժշկական գիտությունների թեկնածու, դոցենտ, հոգեթերապևտ Մարատ Զաքարյանն է։ Մենք խոսելու ենք նիմֆոմանիայի ու դոնժուանիզմի մասին։ Բարի ուշ երեկո։ Բարի երեկո։ Ծանր թեմա, արդի թեմա, այո, եւ շատերին հետաքրքրող թեմա։ Ես առաջարկում եմ նախ հասկանալ, թե ինչ է նիմֆոմանիան եւ ինչ է իրենից ներկայացնում դոնժուանիզմը։ Նիմֆոմանիան բուրըն սեռական ցանկությունն է, կանանց մասին է խոսքը, բուրըն սեռական ցանկություն է եւ չեն հագենում այդ սեռական ակտ ունենալուց, ինտիմ կյանքով ապրելուց հետո չեն հագենում, անընդհատ այդ կարիքը ունեն, անընդհատ տրվում են իրենց հակուրտին, տրվում են իրենց սեռական ցանկությանը, նրանց մոտ լիբիդոն շատ բարձր է, բայց չեն հանգստանում, արգազմ համարյա չկա այդ մարդկանց, այդ կանանց մոտ։ Եվ նիմֆոմանիան պիտի տարբերել բարձր սեռական ցանկությունից, սրանք լրիվ տարբեր բաներ են։ Երբ է սեռական ցանկությունը համարվում պաթոլոգիկ, գերբարձր։ Կա սահման չափման միավոր։ Ընդհանրապես սեռական հարցերում ես դա միշտ կրկնում եմ, նորմապաթոլոգիա հասկացողությունը բավական ձգված հասկացողությունը, չգիտես նորման որտեղ է, պաթոլոգիան որտեղ է սկսում, նորման որտեղ է վերջանում։
բայց ելի կարելի է տալ նորմա եւ պաթոլոգիա հասկացողությունը նիմֆոմանիաներից եւ բարձր սեռական ցանկությունների։ Նիմֆոմանիան հիվանդություն է։ Հիվանդություն է։ Բարձր սեռական ցանկությունը հիվանդություն չի։ Բարձր սեռական ցանկությունը առաջանում է, երբ մարդու մոտ տվյալ անհատի սեռական կառուցվածքն է շատ ուժեղ, սեռական կոնստիտուցիան է ուժեղ, կողքինը նպաստում է այդ ամեն ինչին, բացասական բաներ շատ քիչ կան, երևույթներ անկողնում եւ այլն։ Եվ նրանք անում են այն, ինչը որ անկողնում կամ ոչ միայն անկողնում հաճույք են ստանում։ Իսկ նիմֆոմանիայի ժամանակ հաճույք կոչվածը արդեն նրանց չի բավարարում։ Նրանք չեն բավարարում, արգացում չեն արգում, հեշտանք չկան նրանց մոտ։ Անընդհատ կարծես թե կպչուն մտքեր են, որ ունենան սեռական ակտ, անընդհատ, անverջ անընդհատ, որը որ կարող է կապված լինել շատ արդեն ուրիշ ախտաբանական պրոցեսների հետ։ Բուժելի է Առաջին հերթին պիտի ստուգել, հասկանալ այդ սեռական նիմֆոմանիան, այդ ախտը, այդ հիվանդությունը ինչից է առաջացել։ Դա կարող է առաջանալ ուղեղի ուռուցներից, որոշ հիվանդություններից, չեմ ուզում հիվանդություններ ես թվարկեմ, որոշ հիվանդությունների հետևանք կարող է լինել։ Կարող է առաջանալ հոգեկան հիվանդությունների արդյունք կարող է լինել, ենթադրենք շիզոֆրենիայով հիվանդի մոտ կարող է առաջանալ նիմֆոմանիա, բայց MDP մանիակալ դեպրեսիվ պսիխոզների ժամանակ կարող է առաջանալ։ Եթե դեպրեսիայի ժամանակ ընդհակառակը սեռական ցանկությունը իջնում է։ Հասկանում եք, դա պետք է անպայման ախտորոշել, որ կարողանալ ճիշտ բուժում նշանակել։ Այդպիսի հիվանդ ես ունեի տարիներ առաջ, շատ տարիներ առաջ։ Մի երիտասարդ աղջիկ էր 22-23 տարեկան, շատ գեղեցիկ աղջիկ, շատ։ Եվ նիմֆոմանիա։ Այստեղ ոչ թե արդեն նիմֆոմանիա բառի բուն իմաստով, այլ հետո ստուգումներից ամեն ինչից պարզվեց։ Ես իրանց ուղարկեցի, գնացին Խարկով, այնտեղ դիագնոզ արեցին, աղտորոշեցին եւ այլն, ինչ պարզվեց, այդ աղջկա մոտ ուրեմն նա ամեն ժամ, ամեն րոպե, ամեն ժամ ցանկացած տեղ նայել չէր հարցնում, այդ տղամարդը մեծ է, փոքր է, գեղեցիկ է, տգեղ է, հիվանդ է, ոչ հիվանդ է, նա անգամ հիվանդացել էր սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաներ, բոլոր ինֆեկցիաներն եղել այդ աղջկա մոտ, այն փողոցում կունենար հարաբերություն գոնե 2-3 ժամ հանգստանում էր, նորից փորձեցինք բուժել պրեպարատներով, տարբեր պրեպարատներով հանգստացնող եւ այլներով սեռական ցանկությունը ընկճում է այդ պրեպարատներով, հա, բայց քիչ թե շատ լավանում էր, բայց էլի շարունակվում էր։ Հետո ստուգումներից հետո ուրիշ տեղ գնացին, Խարկովում, Ուկրաինա գնացին, դիագնոզեցին, նախ ախտորոշեցին, ասեցին մտածեք ուղեղի ուռուցքի մասին, հիպոֆիզի ուռուցքի մասին։ Բոլորը միաբերան դա էին ասում։ Գինեկոլոգներն էլ նայեցին, սեքսոպաթոլոգներ, սովետի գլխավոր սեքսոպաթոլոգը նայեց։ Ես ուղարկեցի իրանց մոտ, ես էլ այնտեղ Խարկովում էի, ուղարկեցի իրանց մոտ, այնտեղ սեքսոպաթոլոգները այն էլիտան էր հավաքված, կոնֆերանսի ժամանակ էր, մայրու աղջիկ եկան Խարկով եւ բոլոր ասում են ստուգեք ուղեղը։ Ռենտգեն ենք անում, ոչ մի բան չկա։ Այդ ժամանակ դեռ կոմպյուտերների տոմոգրաֆիան չկար։ Հետո բերեցին, եկան Երևան, հետո բերեցին կոմպյուտեր կատե արեցին հիպոֆիզի ուռուցք։ Պատկերացնում եք։ Հետո այստեղ պիտի Միքայելյան ինստիտուտում պիտի օպերացիա անեին, վիրահատեին, այստեղ չարեցին, պիտի մայրը պետք է տաներ բան։ Մոսկվա պիտի տաներ, չիմացա ինչ եղավ։ Իսկ հոգեկան հիվանդությունների ժամանակ
շատ հաճախ նորից առաջանում է այդ սիմպտոմը կամ սինդրոմը, նիմֆոմանիա առաջանում է եւ դրա բուժումը հոգեբուժներն են կազմակերպում եւ ոչ միայն հոգեբուժները, այստեղ շատ մեծ աշխատանք պետք է արվի եւ պսիխոթերապևտը, հոգեթերապևտը եւ սեքսոպաթոլոգը, ինչի համար որ նախ կարգավորեն սեռական հարաբերությունները, ինտիմ հարաբերությունները եւ կարգավորեն կին ամուսին հարաբերությունները, որովհետեւ այդ մարդկանց մոտ շատ դժվար է ապրել այդպիսի մարդկանց հետ, շատ դժվար է ապրել։ Պատկերացրեք տղամարդը կնոջ կողքին, որ կինը անընդհատ անհագ ցանկությունն չի հագենում, ցանկություն ունի սեռական ակտի։ Այս խեղճ մարդուն ինչ կանեն։ Պատկերացրեք։ Անկամ չի կարելի, չի այդ իրադրությունը պատկերացնել։ Գիշեր, ցերեկ այդ սեռական ցանկությունը։ Գործնականում հնարավոր է նիմֆոմանիայի ու Դոն Ժուանի հանդիպում ու համատեղ կյանք։ Ամենալավ հարցը երևի, ուրեմն մեկը ուզում է, ավելի շուտ տղամարդկանց մոտ, ոնց որ կանանց մոտ կա նիմֆոմանիա, այնպես էլ տղամարդկանց մոտ կամ դոնժուանիզմ են ասում, կամ ասում են սատիրիազիզմ։ Այդ երկու տերմիններն են օգտագործում եւ կան տղամարդիկ, որոնք որ էլի անհագ ցանկություն ունեն ունենալու սեռական ակտ, սեռական հարաբերություն տարբեր կանանց հետ եւ որական մի քանի կանանց հետ։ Պատկերացնում եք, էլի անհագ ցանկություն չեն հագենում։ Անընդհատ կարծես կպչուն մտքեր լինի այդ մարդկանց մոտ։ Իմիջիալոց այդ Մայքլ Դուգլասը կինոդերասանը, հիվանդություն ասեմ, ինչ ասեմ, այդ հիվանդությամբ էր տառապում, ես մի հատ կարդամ, պրոմիսկոիդետ, այդպիսի հիվանդ, պրոմիսկոիդետ կոչվում է, այսինքն անհագ ցանկություն ունենալ սեռական ակտ, սեռական հարաբերություններ տարբեր կանանց հետ։ Եվ պատկերացրեք, այդ տղամարդը անընդհատ տարբեր կանանց հետ է ուզում, սեռական մեծ ցանկություն ունի, կինն էլ նիմֆոման, այն էլ սեռական ցանկություն ունի, պատկերացրեք ամենալավ զույգը կարող են լինել դա։ Ոնց որ սադիստն ու մազոխիստը, չէ՞, սադիստը ուզում է որ ինքը ջարդի, ինքը վնասի, ինքը եւ հոգեկան եւ ֆիզիկական վնաս պատճառի, որ ստանա սեռական հաճույք։ Մազոխիստն էլ ուզում է որ իրեն վնասեն, չէ՞։ Նա ուզում է իրեն վնասեն, սա ուզում է նրան վնասի։ Երկուսը ամենալավ զույգը կլինեն դրանք։ Բայց ինչ վտանգի առջև կարող են կանգնել նրանք հետագայում։ Եթե այսպես ասեմ, եթե կարողանան նորմալ լեզու գտնեն իրար հետ, մի քիչ էս պատկերավոր ասած, շատ լավ զույգ կարող են լինել, շատ լավ զույգ։ Բայց դա ունի իր վերջը։ Այսպես թե այնպես երկուսն էլ բուժում է պետք։ Երկուսն էլ պիտի կարգավորվի եւ ոչ միայն կարգավորվի նրանց սեռական վարքը, կարգավորվի նրանց հոգեկան աշխարհը։ Եվ ախտորոշվի այդ նիմֆոմանիան որտեղից եկավ, ուռուց կա այնտեղ, թե հոգեկան հիվանդը, թե ինչ որ ուրիշ պատճառներից է առաջացել, նույնը տղամարդու մոտ, որովհետեւ նորմալ, եթե մենք նորմալ հաշվենք, միջին տարիքի տղամարդը մոտավորապես շաբաթը 2-3 սեռական ակտ պիտի ունենա, մոտավորապես։ Մեկը կարող է 5-6, մեկն էլ կարող է ամիսը 1-2 սեռական հարաբերություն, դա իրենց համար նորմալ է, բայց եթե ամեն օր օրական մի 5-6, օրական մի 10, օրական մի 20-30 սեռական հարաբերություն ունենան ու չհագենան, այդտեղ արդեն եւ բուժում է պետք եւ կարգավորում է պետք։ Եթե ամփոփենք մեր այսօրվա բովանդակալի զրույցը, ինչ կարևոր խորհուրդ ենք տալիս մեզ դիտողներին։ Մեզ դիտողներին խորհուրդ կտամ, որ եթե կա սեռական այս կամ այն խանգարումը, որը որ կարող է ազդել ընտանիքի վրա, ամուսինների եւ հոգեկան եւ ֆիզիկականի վրա եւ նրանց միջամուսնական հարաբերությունների վրա, անպայման պիտի ստուգվեն, բուժվեն, կարգավորեն այդ հարցերը։ Եթե ոչ, կարող է եւ ավելի մեծ դժվարությունների, մեծ խնդիրների առաջ կանգնել։ Ցանկանամ բոլորին առողջություն, ցանկանամ
լավ, նորմալ, երջանիկ եւ ներդաշնակ ամուսնական կյանք։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան, իսկ դուք սիրելիներս շարունակեք մնալ մեզ հետ։ Սեռական այբուբեն խորագրի ներքո ես պատասխանում եմ բոլոր այն հարցերին, որոնք դուք ուղարկում եք մեզ։ Շնորհակալություն մեզ հետևելու եւ հարցեր ուղարկելու համար մեզ համար անչափ կարեւոր է ձեր վստահությունը։ Իսկ այժմ կարդամ հարցերը։ Բարև ձեզ, եթե տղամարդու ներքնաշորի դիմացը մի փոքր սպիտակ արտադրություն եմ նկատել, ինչ կարող է դա լինել։ Նոր եմ նկատել, ինքն էլ ոնց որ թե ուրիշի հետ է քնել։ Ցանկացած պարագայում արտադրությունը կարող է վկայել կամ երազախաբության մասին, կամ սնկային արտադրության, կամ էլ սեռավարակից առաջացած արտադրության։ Այսինքն այս պարագայում կոնկրետ ասել, թե ինչից կարող է լինել, իհարկե անհնար է։ Որպեսզի պատկերը ավելի ստույգ լինի, տվյալ անձնավորությունը պետք է դիմի բժշկի, անցնի համապատասխան հետազոտություններ, եթե իհարկե դրա անհրաժեշտությունը կա, որից հետո արդեն պարզ կլինի, թե ինչ խնդրի հետ գործ ունենք։ Երբեմն արտադրություն ներքնաշորի վրա լինում է այն բոլոր դեպքերում, երբ տղամարդը երկար ժամանակ չի ունենում սեռական հարաբերություններ կամ էլ սերմնահեղուկը վաղուց չի դատարկվել, թեկուզ եւ ինքնաբավարարման միջոցով։ Մյուս պարագայում կարող է կապված լինել սնկային ախտահարման հետ, որը շատ դեպքերում նաև նման է լինում սեռավարակի ժամանակ առաջացած արտադրության։ Բոլոր դեպքերում էլ պետք է իհարկե մտածել, թե որ տարբերակն է կարող բերել նման հետևանքի եւ աշխատել այդ ուղղությամբ։ Ամեն դեպքում, եթե գործ ունենք երազախաբության հետևանքով առաջացած արտադրության հետ, ապա խնդիրը այս դեպքում հնարավոր է հեշտությամբ լուծել, պարզապես ակտիվացնելով սեռական կյանքը։ Եթե գործ ունենք սնկայինի հետ, ապա մինչև բժշկի դիմելը կարելի է օգտագործել հակասեպտիկ որևէ լուծույթ եւ խնդիրը վերանալու պարագայում արդեն կարիք կարող է եւ չլինել անհանգստանալու, քանի որ հակասեպտիկի օգտագործման պարագայում խնդիրը այս դեպքում ժամանակի ընթացքում վերանում է։ Եթե խնդիրը մնում է եւ կրկնվում է, ուրեմն պետք է անպայման հետազոտվել։ Հակասեպտիկների ընտրությունը բավականին լայն է եւ կարելի է այս պարագայում օգտագործել օրինակ մեր հաղորդման գործընկեր Հայսամ ընկերության Սետաֆոմ հակասեպտիկը։ Այս հակասեպտիկ ախտահանող միջոցը կիրառվում է մաշկի եւ լորձաթաղանթների վարակների բուժման համար։ Էֆեկտիվ է բակտերիաների, սնկերի ու վիրուսների դեմ պայքարում, իսկ բաղադրության մեջ առկա պանթենոլը կանխում է չորությունն ու գրգռվածությունը։ Պետք է փրփուրը քսել անմիջապես տուժած հատվածին, առանց նոսրացնելու, հետո լվանալ ջրով ու զգուշորեն, բայց լավ չորացնել։ Առավելություններից մեկն այն է, որ Սետաֆոմն ազդում է արագ եւ արդյունավետ, ինչի արդյունքում դուք ունենում եք նուրբ եւ առողջ մաշկ։ Կարդամ հաջորդ հարցը։ Բարև ձեզ, կասեք ինչու չի գրգռվում առնանդամս, մաշկն էլ չի բացվում։ 23 տարեկան եմ, ունեմ 2 երեխա, բայց գլխիկը չի բացվել։ Նման խնդիր կարող է առաջանալ այն դեպքում, երբ ժամանակի ընթացքում գլխիկը սկսում է ամբողջությամբ փակվել եւ խնդիր է ստեղծում սեռական հարաբերությունն իրականացնելու համար։ Այս պարագայում իհարկե պետք է պարզել պատճառը, որը կարող է լինել ժամանակի ընթացքում առաջացած սնկային ախտահարման կամ որևէ սեռավարակի, որը չբուժելու պարագայում բերում է անդամի գլխիկի փակման եւ ժամանակի ընթացքում գլխիկը ամբողջությամբ փակվելով փաստորեն մեխանիկական խոչընդոտ է դառնում սեռական ակտ իրականացնելու համար։ Բացի այդ, առաջացած բորբոքումը կարող է ստեղծել հավելյալ պատճառ սեռական թուլության համար եւ առաջացնելով բորբոքային պրոցեսներ նաեւ սեռական օրգաններում բերում է արդեն իր հետ սեռական թուլության ավելի խորացման աստիճանի։ Ամեն դեպքում խնդիրը լիովին հասկանալու եւ բուժելու համար պետք է անցնել համապատասխան սեքսոլոգիական հետազոտություն, պարզել պատճառը եւ անհրաժեշտության դեպքում անցնել համապատասխան լաբորատոր հետազոտություններ, որից հետո ախտորոշումը արդեն բարձ կլինի եւ հնարավոր կլինի
կատարել համապատասխան բուժում։ Եթե խնդիրը վաղեմի պատմություն ունի, ապա շատ դեպքերում մաշկը այլևս հնարավոր չի լինում բացել, որի պարագայում ստիպված ենք լինում արդեն դիմել վիրաբուժական միջամտության։ Իսկ այսօրվա հարցերն այսքանն էին։ Գրեք մեզ, եւ մենք հնարավորինս արագ կարձագանքենք ձեր հարցերին։ Մեկնաբանեք մեր թողարկումները, մեզ համար անչափ կարևոր է ձեր կարծիքը։ Շնորհակալություն մեզ վստահելու համար։ Եղեք առողջ եւ երջանիկ։ Մեզ հետ դուք ձեռք կբերեք նոր գիտելիքներ եւ կմոտենաք իրական հաճույքին։ Այնպես որ գտեք մեզ, գրեք եւ հետևեք սոցհարթակներում։ Եվ ես վստահ եմ, որ մեր սեքսադարանը կհարստացնի ձեր